Կառավարող կուսակցության քարոզարշավը շարունակվում է, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում առաջադրված թեկնածուները, ովքեր ժողովրդի վստահությունը ստանալուց հետո աշխատելու են որպես շրջանի օրենսդիր եւ գործադիր իշխանության ներկայացուցիչներ, Վրաստանի խորհրդարանի падգամավորի ուղեկցությամբ եղան Սատխայի գյուղական համայնքում։ Առաջին հյուրընկալությունը Օրոջալար գյուղն է, շրջանի վերադասին դիմավորեցին մեծ շուկով։ Այսօր պետք է ուրախ լինի, ցնծությամբ դիմավորենք։ Մի մարդու, որ 15 տարի անընդհատ կանգնած է աշխատավոր ժողովրդի կողքին, իր ժողովրդի կողքին եւ պայքարում է հանուն ժողովրդի, որ նա իր մաթեմատիկական հաշվումների մեջ էլի չսխալվեց։ Կատարեց ճիշտ ընտրություն, որ մինչեւ հիմա տարբեր Օրոջալարից սկսած փսփսում են։ Ես ինչ չի կատարվել։ Կատարվել է այն, որը պետք է կատարվի։ Կատարվել է այն, որը ճիշտ էր ժողովրդի համար։ Եվ դա գնահատեց կառավարությունը։ Մեզ համար կուսակցություն գոյություն չունի։ Մեզ համար գոյություն ունի ժողովուրդ, գոյություն ունի պետություն, որ պետք է փոքրագործություն կազմող ազգերը միավորվեն նրա շուրջը։ Մենք 15-ին միասնական կարգով պետք է մասնակցենք առաջին հերթին։ Պարոն Մկոյանը գիտի, որ Օրոջալարցին 90%-ից պակաս չի տվել։ Հանուն իրի։ Քերանք են ինչի դանո։ Թե գուստով քերանք են։ Ելի կուտան։ Ելի կպահանջի։ Ելի դու բարդավոր ես ինչ-որ չափով։ Եվ քո ես համախումբը, որ քեզ հետ միասին պետք է պայքարել հանուն ժողովրդի, եւ ուզում եմ կակոն, որին մեր Օրոջալարցիները շատ լավ ճանաչում են։ Սերանիս մանչը, ընկերոջս մանչը, պետք է մտածի Օրոջալարի մասին եւ կմտածի։ Դրա մասին ոչ մի խոսք։ Արիստե, εμείς պետք է լինի որ, եթե Կարապետովիչը ստեղծել է մի թիվ, որ իր նպատակը ժողովրդին սպասարկելն է, ինձ թվում է դա կդադարվի։ Ուրեմն պետք է ինչ անենք, պետք է քվեարկենք։ Մենք Օրոջալարցիներս այսօր իրավունք ունենք քվեարկելու։ Պարոն Գագոյին, մեր Անդրանիկին, մեր դարան եսկան մեր երկյանի, հետո մենք նորից ու նորից կրկնեմ շնորհակալ լինենք պարոն Մկոյանից, դուք տեսեք, որ 3-4 հոգի փոքր գյուղեն դեպուտատության տեխնատու կա։ Սամվել Իրիցյան, Սափարենք մեր Սամվել, Ոստան Հելոյան, Արտուշ Կոնոյան, ողջունեք մեր դեպուտատներին։ Ես գտնում եմ, որ տեսա քարոզարշավ է, այլ հաղթարշավ է։ Նրանք անցած դեպուտատներ են։ Ով ինձ շուտում է թողնադարի։ Օրոջալարցիներին ներկայացվեց այն բոլոր ծրագրերը, որոնք վերջին 2 տարվա ընթացքում կատարվել է վրացական երազանք կառավարող կուսակցության կողմից։ Այդ թվում է գյուղատնտեսության եւ ինֆրակառույցների զարգացում, շրջանի սոցիալ-տնտեսական վիճակի բարելավում։ Շրջանի բոլոր բնակավայրերում նույն մթնոլորտն է տիրում, շրջանի բոլոր բնակավայրերում հիմնականը 99%-ով մարդիկ կողմ են, որ վրացական երազանք կոալիցիան եւ նրա տեխնատուները ջոգված են, ընտրված են արժանիներից եւ ընդունակ են ղեկավարելու նոր Վրաստանի Նինոցմինդայի մունիցիպալիտետը։ Ամենաեվրոպական, ամենադեմոկրատական եղանակով վրաց երազանքը եկավ իշխանության եւ ընդամենը 1.5 տարվա ընթացքում իր բոլոր նախընտրական խոստումները կատարեց։ Սա առաջինը վերաբերում է սիրելի մանկավարժներ ձեզ, ձեր աշխատավարձներին, ձեր դրույքներին, սա առաջինը վերաբերում է մեր թոշակառուներին, նրանց թոշակների բարձրացմանը, նրանց սոցիալական ֆոնդերին, սա վերաբերում է մեր ազգի շարունակությանը, մանկածնությանը, կանանց, որոնք երեխաներ են ունենալու, երեխաների այդ նույնիսկ ենտեղ հացավոր, հարյուրավոր լարի պիտի վճարեին, որպեսզի մայրերը կարողանային երեխա ունենալ։ Սա արդեն, այո, հիմա սա արդեն նպաստ
մայրերին, որոնք ծննդաբերել են, նրանք կստանան արդեն սա սոցիալական փաթեթ է, տարեց տարի ավելանում է եւ պիտի ավելանա առաջիկայում եւս։ Ես կարող եմ հպարտանալ ձեզանով եւ հավատացած լինել, որ 41-րդ կոալիցիայի կուսակցական ցուցակը, որը ղեկավարում է մեր գործող Զագրեբուլոյի նախագահ պարոն Սմբատ Գյուրեգյանը, այստեղ է։ Եվ այդ ցուցակի մեջ թվարկվեց, ասվեց, նաև ձեր գյուղի մի քանի ծնունդներ կան, բնականաբար նրանք կարող են այստեղ ապրել կամ չապրել, բայց հպարտություն է, այո, երբ որ նրանք այդ գյուղի զավակներն են։ Այդ ցուցակում է նաև ձեր տարածքից, պարոն Մնդելյանը, երիտասարդ մի խոստումնալից, թեկնածու, այդ կուսակցական ցուցակում նշվեց արդեն տղաների անունները, պիտի ասեմ, որ արդեն մեծամասնական ցուցակով, այդ ցուցակում է մեր Անդրանիկ Խաչատրյանը, որը գործող թեկնածու է։ Ես համոզված եմ, սիրելի բարեկամներ, որ բոլոր մեր դեպուտացիան թեկնածուները պետք չէ ասել, իդեալական բաներ չխոսենք, այստեղ խոսվեց մեր խորհրդարանի անդամի արժանինքների մասին, այո, նրանց մեջ կա փորձառու մարդիկ, որոնք արդեն 1-2 անգամ եղել են դեպուտատներ, կան եւ որ գործում դեռևս իրենց չեն գտել երիտասարդին, բայց փորձառությունը կգա, եթե աշխատելու ցանկություն կա։ Օրոջալար գյուղի հասարակությունը ծանոթացավ նաև Գագիկ Կարսլյանի հետ, ով կառավարող կուսակցության կողմից առաջադրված է որպես Գամգեբելու թեկնածու։ Այս տարի նոր օրենքի համաձայն ժողովուրդն է ընտրելու նաև շրջանի գործադիր իշխանությանը։ Գիշեր ցերեկ վազում են, աշխատում են, որ ամեն ինչ լավ լինի։ Պետությունն էլ Էզել Կարապետովիչը հիանալի գիտի։ Այ ում է ավելի շատ վստահում եւ գումարներ, ֆինանսներ, ներդրումներ անում։ Նրանց, ովքեր աշխատել գիտեն, այս շրջաններում, որը նորմալ տեր ունի։ Դրա համար էլ մենք շնորհիվ մեր ասած երյակի, որի գլխին մեր դեպուտատն է, եւ մեր երկու տղաները, որ հիմա էլ կանգնած են, մենք մեր շատ մեծ առաջընթաց ունեցանք անցած տարվա ընթացքում։ Ու այդ առաջընթացը առաջիկայում եւս ավելի շոշափելի կդառնա, ավելի արագ կլինի, եթե մենք ամսի 15-ին մոտենալով ընտրական քվեատուփերին մենք միանշանակ ընտրենք նրանց, ում եւ մենք ենք վստահում եւ պետությունը։ Նախապես էլ համոզված եմ, որ ձեր ձայնը մեկ մարդու նման սիրելի օրոջալարցիներ կտակ վրացական երազակ կոալիցիայի թեկնածուների օգտին, կուսակցական ցուցակով, մեր մաժորիտար մեծամասնական ցուցակով առաջադրված նույն կուսակցության թեկնածուի օգտին եւ մեր Գամգեբելի, որը նույնպես 41 կուսակցությունից է վարչապետը ներկայացրեք տեսակ, Գագիկ Կարսլյանի օգտին։ Շնորհակալություն։ Այսօր մեր գյուղում են գտնվում մեր շրջանի ղեկավարները։ Բնակչությանը կոչ կանեի, որ նրանք ընտրեին մեր շրջանի ղեկավարությունը, գործող իշխանությանը եւ բոլորը ամսի 15-ին առանց տարանելու, առանց կասկածամտության ընտրեն 41-ը։ Բոլորս էլ գիտենք, թե Գագիկ Կարսլյանին, թե Անդրանիկ Խաչատրյանին, ընտրենք նրանք միշտ մեր կողքին են եղել, շատ լավ աշխատողներ են։ Եթե նրանց հետ գործում է մեր պարոն Հենզել Մկրոյանը, ուրեմն կասկած չկա, որ նրանք էլ վատ կլինեն։ Կոչ կանեի, որ բոլորը ընտրեիք 41-ը։ Օրոջալար գյուղի թեկնածուները ուղևորվեցին դեպի Փոքր Արագյալ գյուղ։ 90 ծրագիր միայն Նինոց Մինդայի շրջանում, սա քիչ գործ չէ, շինարարական աշխատանքներ կատարվել են բոլոր գյուղերում եւ տարբեր բնակավարներում։ Շատ գյուղերում լուծվել է խմելու ջրի հարցը, կառուցվել են ճանապարհներ, մշակույթի տներ, կոյուղիներ, մարզասրահներ, ժողովրդի պահանջով լուծվել են մի շարք խնդիրներ։ Մոտենում է այսօր տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունը, որտեղ ունենք թեկնածուներ
Գագիկ Ղարսյանը եւ Նինոս Մինդայի մունիցիպալիտետի դեպուտատական տեխնացու Անտրանիկ Խաչատրյանը։ Գագիկ Ղարսյանի աշխատանքային կարիերան սկսել է իրենց գյուղից, հասնելով մինչև Կանգեբելու պաշտոնակատար այսօրվա դրությամբ։ Մի տարի է, որ նա պաշտոնակատար է, սակայն նա ցուցաբերել է այնպիսի հարգանք, այնպիսի ունակություն, որ նրան երաշխավորել է Վրաստանի երազանք կոալիցիան և 15 տարիների մարդու հարուստ փորձ ունեցող պարոն Հենզել Մեկոյանի ուրեմն երաշխավորությամբ Գագիկ Ղարսյանին ընտրվել է որպես Կանգեբելու հավակնորդ։ Ես այստեղ պետք է խոսեմ մեր մեծանուն մարդկանց թևավոր խոսքերից մեկը, որ մարդ կա, մեկ քայլ է անում, մեկ տար է ապրում, մարդ կա, 100 տարի ապրում, մեկ քայլ չի անում։ Այսօրվա դրությամբ Գագիկ Ղարսյանը կարճ ժամանակամիջոցում ցուցաբերել է իրեն դրսևորել է այնպես, որ այսօր Վրաստանի երազանք կոալիցիան եւ մեր պարլամենտի անդամ պարոն Հենզել Մեկոյանը երաշխավորությամբ նա այսօր մեր հավակնորդն է։ Հարգելի համագյուղացիներ, հարգելի հյուրեր, ես մի խնդրանք ունեմ ձեր ընտրություններից հետո եւ պարոն Հենզել Մեկոյանից իհարկե քո հայոյից շատ ենք օգտվել դերակացիներս, բայց այսօր նորից պետք է ինչ-որ այոյից կարծենք, խոսքը դիմանանք, եկած ճանապարհը, Մայրուղից դեպի Արագյան մեր գյուղը հասնող ճանապարհը, որը այս տեղումների հետևանքով լաբիրինթի է ենթարկվել։ Խնդրում ենք մինչև ընտրությունները Գրետերով մի հատ հարթվի, գիտենք, իմացել ենք, որ տենդերը շահել են, ինչ-որ այդ ճանապարհը պետք է բարձրացվի, որովհետև ամբողջ պրոբլեմը Մայրուղին պրոբլեմ չունի, Կարապետովիչ ջան, բայց այդ 100 մետրը մեջի վառեու թափեք է։ Սիրելի ժողովուրդ, ուրեմն ես ուզում եմ ձեզ ասել, որ այդ երկու հարցը, որ ժողովուրդը ինձ ուրեմն խնդրեց, ջրի հարցը, որ որոշ տեղերը ասում է մեջտական ջուրը չի գալիս, 20,000 լարի դրված է անպայման, այս մի երկու ամսվա մեջ այդ ջրի հարցը կլուծվի, պրոբլեմ չի լինի, իսկ մեր ճանապարհների հարցը նորից խոսք ենք տալիս, որ այս հատվածը կենտրոնական ուրեմն այս Մայրուղուց մինչև գյուղի մեջ այդ ճանապարհը նույնպես անպայման վերանորոգվի։ Ամենակարևոր հարցը։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները շրջանի համար ամենակարևոր ընտրություններն են, քանի որ ժողովուրդը ընտրում է իր վերադասին, մարդիկ, ովքեր հետագայում հոգ են տանելու շրջանի մասին։ Այս գյուղական համայնքում մեծամասնական ցուցակով առաջադրված է Անտրանիկ Խաչատրյանի թեկնածությունը, իսկ համամասնական ցուցակով Հովհաննես Մնդելյանի թեկնածությունը։ Այսօր 41 համարի տակ գտնվող մեր կոալիցիոն խմբակցության կողմից առաջադրված Սմբատ Գուրեգյանը, որպես Սակրեբոլոյի նախագահ, ձեզ ասեմ մի երկու խոսքով նրա մասին, որ Սմբատ Գուրեգյանը ինչպես ղեկավարում է, ինչպես կառավարում է իր սեփական տնտեսությունը, իր սեփական ընտանիքը, նա այնպես էլ ի վիճակի է կառավարելու մեր շրջանի ամբողջ գյուղերի հոգսելու տրամադրությունները։ Իսկ Գագիկ Ղարսյանը, որպես երիտասարդ մասնագետ, նույնպես ի վիճակի է։ Հաշվի առեք, որ Սակրեբոլոն եւ Կանգեբելին միասնական են այսօր, համատեղ ուժերով այս գեղեցիկ երիտասարդ թիմով ի վիճակի են բարելավել մեր բոլոր գյուղերի վիճակները։ Ոստի ես առաջարկում եմ եւ հորդորում եմ այն փոքր արագացիները, որոնք այստեղ չեն, իմ ձայնը կհասնի բոլորին եւ հորդորում եմ Արսի 15-ին մոդենալ քրեատուփին եւ քրեարկել այս գեղեցիկ
երիտասարդ թիմի օգտին, հատկապես Գագիկ Կարստյանի, Սմբատ Կուրեղյանի և Անդրանիկ Խաչատրյանի օգտին։ Ժողովուրդ ջան, այնպես արեք, որ հետագայում ընտրություններից հետո, երբ մեր գյուղը ունի շատ պրոբլեմներ, ինչպես մյուս գյուղերը, երբ գնան կամ Գեբելի կամ Սակրեվոլո, նրանց արջև բոլորի արջև դռները թողված լինեն։ Այնպես արեք, որ շրջանի այն մեծ գյուղերը, ովքեր այսօր տրամադրված են, ընտրելու այս մարդկանց մեր գյուղը թող անմաս չմնա դրանից։ Ուստի համոզված են, որ փոքր արագյալցիները ունեն կամքի մեծ ուժ, առանց որևէ ճնշումների, առանց որևէ բաների կարող են ձայն տալ այս մարդկանց և հույս եմ հայտնում, որ երբեք փոքր արագյալը չի տուժի այն մարդկանց ձայն տալու համար, ովքեր այսօր կանգնած են ձեր առջև և հույս են հայտնում, որ Վրաստանի կառավարության որոշումները կհասնեն մինչև փոքր արագյալ։ Կառավարող կուսակցության կողմից առաջադրված թեկնածուներին և նրանց ծրագրերին ծանոթանալու էին եկել գյուղի ողջ հասարակությունը, որպեսզի կարողանան ճիշտ կողմնորոշվել իրենց ընտրության մեջ։ Բայց այսօր եղածների մեջ, մեր բոլոր թեկնածուների մեջ, ես ինչքան գիտեմ, ես ինքս ներկայացնում եմ հանրապետական կուսակցություն, սա կոալիցիա երկրորդ կուսակցությունն է։ Ես դրա նախագահն եմ, միաձայն ես ասում եմ, որ մենք ավելի հարմար թեկնածու խնդրեմ, դա կլինի խորհրդարանի մեր անդամը, գուցե ավելի լավ է կա, բայց ով են դրանք, չկան, հավատացեք, գործող մարդ, որ արդարացրել է իրեն, մի ամբողջ տարի եղավ նայես Գամկեբելի, գիշեր ցերեկ վազելով ահագի գործ են արել մեր երիտասարդ ղեկավարները։ Կուսակցական ցուցակում էլ մեր Սմբատն է առաջինը, Սակրեբուլոյի նախագահը։ Ուրիշները կնստեին մեքենաներ, այսպես մեր ասած խոսքով, այստեղից ընդեր ռեստորան, ճաշարան եւ այլն։ Տղաները աշխատում են, անկեղծորեն եմ ասում։ Աշխատում է, սկսել է աշխատել եւ Սակրեբուլոն, սկսել է աշխատել ամբողջ վարչության, Գամկեոբայի ծառայությունները բոլորը, սկսել է նոր Վրաստանի շինարարություն։ Վերեք աջակցենք, որ այդ գործը լինի, վերեք աջակցենք մեր ձայներով, որ վրաց երազանքը մեր շրջանի մասին բարի կարծիք ունենա եւ իր ընդեղի լավագույն ծրագրերին մեզ էլ մասնակից դարձնի, որ վերջապես այսպես թարերում էլ մի քիչ քաղաքակրթություն կա։ Այդ ճանապարհով մենք կարող ենք հաղթանակի հասնել, այդ է, որ ռազմիկն ասում է առաջ գնանք, մեզ ոչ Եվրոպայի հետ ոչ բան, մեզ պետք է քաղաքակիրթ նորմալ ապրել այսպես արերի մեջ, որովհետեւ մենք կարողանանք տունը մարդավարի մարդ հյուրընկալել, միշտ գազն ունենանք, միշտ ջուրն ունենանք, մի հատ մեքենա ունենանք, որ տեղափոխենք այստեղից այնտեղ, գյուղատնտեսական ծրագրեր ներդրվեն, գյուղատնտեսությունը զարգանա, իսկ այդ ծրագրերը բոլորն ունի վրաց երազանքը։ Պլյուս ազգային փոքրամասնություններին նա չի ջոգում հիմնական բնակչությունից։ Միակ կուսակցությունն է, որ հանրապետական կուսակցության հետ նա բոլոր Վրաստանի քաղաքացիներին համարում է լիիրավ քաղաքացիներ սորտի չի բաժանում, որ դուք հայ եք, գնացեք ձեր Հայաստանը, թուրք եք, գնացեք ձեր Ադրբեջանը։ Էնպես որ մեզ համար լավ ժամանակներ է սիրելի փոքր արագյալցիներ, վերեք մեր ձայնը համոզված տանք, այս կուսակցությանը, ես ձեզ չեմ խաբում, հավատացեք, ես ձեր վաղեմի հին բարեկամներից եմ, եթե կասկածեի, ես ելույթը ես չէի ունենա, ես համոզված եմ, խնդրում եմ դուք էլ համոզվեք, ձեր ձայներով աջակցեք, որ մեր Սակրեբուլոն, մեր Գամկեբելին, այդ թվում նաև ձեր մաժորիտար դեպուտատ Անդրանիկ Խաչատրյանը մտնեն, շարունակեն իրենց իշխանության գործը Սակրեբուլոյի կազմում և Գամկեոբայի կազմում, այդ դեպքում մեկ կհաղթենք, շնորհակալություն։ Հանդիպման ավարտին գյուղացիները հյուրերին ուղեկցեցին ներկայացնելով այն խնդիրները և պահանջները, որոնք այսօր գոյություն ունեն փոքր արագյալ գյուղում։ Գյուղից շրջանի վերադասը թեկնածուները և Հենզել Մուկոյանը ուղևորվեցին դեպի հաջորդ մեծ արագյալ գյուղը։ Որ մենք որպես արագյալցիներ բոլորին էլ շատ լավ ճանաչում ենք, բոլորին էլ շատ լավ գիտենք, թուրքերին չի ազնվորություններ են, բոլորս էլ
մեկ մարդուն ամեն դեպքում պատրաստ կլինենք մեր սրտի խոսքը ասելու, մեր գործը գագաթնակետին հասնելու այդ անձնավորությունների նկատմամբ։ Այսօրվա տվյալներով մեր միակ տեխնատուն հանդիսանում է նաև կարող եմ ասել մեր գյուղի, մեր ծոցից դուրս եկած անձնավորություն Գագիկ Ղարսլյանը, Կանգեբայի կողմից, որին բոլորս քաջ գիտենք, ճանաչում ենք, սիրում ենք, հարգում ենք, այնպիսի մի անձնավորություն, որը իր 20 տարիների ընթացքում, 20 տարիների աշխատանքային գործունեության ընթացքում նա կարողացել է ճիշտ ճանապարհով գնալ, կատարել այն ինչ պետք է։ Նա ունի շատ համեստ, կուլտուրական, շատ լավ վերաբերմունք մարդկանց նկատմամբ, նա ունի անգերտ հնարավորություն, նա գործունյա մարդ է, նա խոսքը անմիջապես վերածում է գործի, կարողանում է անել այն ինչ պետք է, որովհետև այսօրվա այս նախընտրական քարոզի ընթացքում մենք շատ լավ բոլորս գիտակցում ենք, թե ով է գտնվում նաև մեր կողքին, ով է կատարել 10 տարիների ընթացքում այդպիսի, այսպես ասած, շատ հաճելի գործ շրջանի համար, մեր հասարակության համար, մեր ժողովրդի համար։ Դա Վրաստանի պարլամենտի անդամ Հելզեր Մակոյանն է, որը իր գործով, իր խելացի վերաբերմունքով, համեստ վերաբերմունքով եւ խելացի արարմունքով միշտ նա պատրաստ է եղել օգնել ցանկացած դինոցի մինդացու, ցանկացած արագյալցու, ցանկացած մի խոսքով այն անձնավորություններին, որոնք ինչ-որ հարցով դիմել են, երբեք չի հանդեսել այս անձնավորություն։ Հիմա նրա կողքին է կանգնած այսօրվա տվյալներով մեր անդամները Գագիկ Ղարսլյանը, Հովհաննես Վնդելյանը, Անդրանիկ Խաչատրյանը եւ էլի շատ-շատերը թիմ, որոնք իրոք պետք է նմանվեն մեր հարգարժան պատգամավոր Հենզել Կարապետի Մերկոյանին։ Այդպիսի ազնվորություն է հանդիսանում նաև մեր հարգարժան, մեր սիրելի Անդրանիկ Խաչատրյանը, որին շատ լավ ճանաչում ենք, բոլորը շատ լավ գիտենք։ Նա ունի բարձրագույն կրթություն, իհարկե բոլորն ունեն բարձրագույն կրթություն, Անդրանիկը առավել ևս որ ավարտել է 2 բարձրագույն ուսումնական հաստատություն եւ իր գործով, իր համեստ բնավորությամբ միշտ էլ ուղղակի բոլորի համար հանդիսացել է այնպիսի մի ազնվորություն, որից կարելի է ինչ-որ բան սովորել, դաս քաղել, ամեն ինչ։ Լավ կլինի հարգելի արագյալցիներ, բոլորս մեկ մարդու նման հունիսի 15-ին բանանք թվյա սենյակի դռները մեկ մարդու նման մոտենանք թվյատուխին և մեր ձայնը տանք մեր հարգարժան տեխնատուներին Գագիկ Ղարսլյանին, Հովհաննես Վնդելյանին և Անդրանիկ Խաչատրյանին։ Մեծարագյալ գյուղի բնակիչներին ևս ներկայացվեց մեծամասնական և համամասնական ցուցակով առաջադրված Սակրեբուլոյի պատգամավորական թեկնածուներին, ինչպես նաև գործադիր իշխանության թեկնածուին։ Ծանոթանալով թեկնածուների կենսագրությանն ու գործունեությանը կոչ արեցին գյուղացիներին ընտրություն կատարել 41 վրացական երազանք կառավարող կուսակցության օգտին։ Դե իհարկե նրանք արժանի են, եթե խոսքը վերաբերում է, ասենք թե Գագիկ Ղարսլյանին, մեր շրջանի մեր գյուղի համար տրված է Գագիկ Ղարսլյանը, Գագիկ Ղարսլյանը աչքի ընկել իր ճանասերությամբ, իր ազնիվ կիրթ բնավորությամբ եւ ինչ կան ասենք թե առիթ է եղել, ասենք հանդիպել են կամ թե չէ նրա աշխատասենյակում, նա միշտ մարդկանց տվել է լրիվ եւ լիարժեք պատասխան, դրական պատասխաններ եւ ճանապարհել է եւ կարծեմ ոչ մեկը նրանից դժգոհ չի եղել։ Շրջանի համարյա բոլոր հիմնած ձեռնարկությունների ղեկավարները, շրջանի մտավորականության ներկայացուցիչները, շրջանային վարչության կամ ԿԵՕՊ-ի բոլոր ծառայությունների աշխատակիցները Վրաստանի խորհրդարանի անդամ Հենզել Մակոյանի գլխավորությամբ այստեղ։ Սա ինչ է ասում, սա ինչի համար է։ Սա նրա համար չէ, որ եկել են 2-3 բառ ասացին, առան մեծարակյալի ձայները գնացին։ Սա նրա համար է, որովհետեւ կարևորենք այն պահը, որը ապրում ենք մենք հիմա, համայն Վրաստանում։ Այստեղ են նաև բոլոր կոալիցիոն կուսակցությունները, որոնք մտնում են վրացական երազանք կոալիցիայի մեջ։ 6 կուսակցություններ, որոնց լիդերները այստեղ են, եւ նրանցից շատերը իրենց տեխնատուները կունենան շրջանային Սակրեբուլոյի։ Սիրով ողջունում եմ, որ Գագիկ Ղարսլյանը բարձրվում է մեծարակյալի փեսան է, ուրեմն այս ժողովը կարելի է չանել 100%, ինչին նստի, միայն 100%, որտև իրոք
իրոք դուք դաստիարակել եք ընտիր, աղջիկ դուստր, որը հիմա հիանալի մանկավարժ է, հրաշալի երկու որդու մայր, որդիներն էլ դաստիարակված սովորող, այնպես որ Արաքյալը կարող է հպարտանալ նման դուստր ունենալով, եկնել մեր եկյանն էլ ես մարդ։ Գագիկ Կարսյանի մասին ամեն ինչ գիտեք, ոչինչ չեմ ասելու կենսագրական, միայն մի բան կասեմ։ Հոդուք մենակ ձեր փեսային չպիտի 100% ծայրան։ Բոլորին, բոլոր քվեաթերթիկներում վրաց երազանք կուսակցությամբ եւ ցուցակը վերևից ներքին։ Միայն վրաց երազանքին, որտեղ պետությունը երբ որ մեզ վստահում է, մենք էլ պիտի վստահենք մեր կուսակցությանը, որ այսօր այդ պետության իշխանության տեղն է։ Պիտի մեր մաժորիտար տեխնատուներին, մեծամասնականներին քվեարկենք, որ Սագրեբուլոյում ունենանք այնպիսի դեպուտատներ, այո, ինչպիսին Անդրանիկ Խաչատրյանն է։ Կոչ եմ անում, մեկ մարդու նման, հունիսի 15-ին ձեր ձայնը տալ, վրաց երազանք կուսակցության օգտին ձեր մեծամասնական տեխնատու Անդրանիկ Խաչատրյանի օգտին եւ ձեր արժանի փեսա Գագիկ Կարսյանի օգտին։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին շրջանի բնակիչներ ընտրելու են այն կազմը, ովքեր կկարողանան գալիք 4 տարիների ընթացքում ճիշտ աշխատել հուսախաբ չանելով ժողովրդին։ Մի կարևոր հանգամանքի վրա ձեր ուշադրությունը հրավիրելու։ Երբ մեր քաղաքական թիմը, մեր հարգարժան Հենզել Կարապետովիչի գլխավորությամբ իշխանությունը լիովին, այսպես ասած 10 թվականին, վերջնականապես լիովին իր ձեռքը վերցրեց։ Այդ ժամանակ, այդ պահին, մեծ եւ փոքր արագյալցիների համար մունիցիպալ բյուջեից մեկ թեթրի հատկացում չէր եղել, մինչև 10 թվականը։ 10 թվականին, անմիջապես հորիս ամսին ընտրություններից հետո ես շատ լավ հիշում եմ, 5000 լարի հատկացվեց այն սարի խոտի ճանապարհին, երբ խոտը գյուղացիները բերում էին դիմեցին, 5000 լարի հարգարժան Հենզել Կարապետովիչին էին դիմել, անմիջապես հուլիս ամսին հատկացվեց եւ այդ հարցը լուծում ստացավ։ Մեծ Արաքյալում նախանցած տարի 60000 լարի հատկացում կատարվեց ջրակեցի համակարգի կառուցման համար։ Այս տարի 30000 լարի հատկացվել է նորից նույն ներքին ցանցի վերանորոգման համար։ Բյուջեից այս տարի հատկացում է կատարվել այն Վահեմի երազանքը, որ մայրուղին, կենտրոնական մայրուղին կապում է մեծ եւ փոքր արաքյալներին, այդ ճանապարհը վերջապես այս տարի արդեն գումարը նստած է բյուջեում եւ ճանապարհը վերանորոգում կստանա։ Շատ է խոսվել ճանապարհների մասին, ճանապարհը այս տարի կվերանորոգվի, ջրագիծը այս տարի կվերանորոգվի եւ սարքվի, չնայած անցած տարի բավական աշխատանք կատարվեց, ամենայնպես մենք ձգտում ենք, որպեսզի այս տարի վերջնականապես հասցնենք վերջնակետին եւ այդ խնդրը Արաքյալ գյուղից վերանա։ Մենք նաեւ ունենք որոշակի գաղափարներ, որպես մեծ գյուղ, փոքր Արաքյալի հետ միասին կարողանանք հնարավորինս անել այն, որպեսզի կառուցենք կամ վերանորոգենք սարքելով մի փոքրիկ մանկապարտեզ երկու գյուղերի փոքրիկների համար, որպեսզի նրանք էլ կարողանան առազատ իրենց համար զբաղմունքի տեղ ունենալ։ Շատ չեմ ուզում խոսել, հարցը նրանում է, որ շատ ասվեց, շատ խոսվեց եւ այսօրվա դրությամբ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ եկել եք հանդիպման, լսում եք մեզ, մեր ծրագրերը եւ այն ամենը ինչ պետք է կատարվի ապագայում։ Հաշվի առնելով վերջին 2 տարիների ընթացքում վրացական երազանք կոալիցիայի կողմից կատարված փոփոխությունները եւ ծանոթ լինելով այս կուսակցության կողմից ներկայացված անձանց, արագյալցիները հավատում են տեխնատուներին եւ արդեն պատրաստել են վստահության ձայն տալ նրանց օգտին։ Գյուղամեջ էին հավաքվել Սատխա գյուղի ողջ հասարակությունը։ Հյուրերին բոլորն էլ լավ ճանաչում էին, հատկապես Հենզել Մկոյանին, իրենց գյուղի սիրված զավակին, ում այցելությունը միշտ վերածվում էր տոնի։ Նորից Սատխայում տոնական դրամատրությունը, որին հիմնական տոն տվողը Սատխայի որդին է Հենզել Կարապետի Մկոյանը, որը արժանի է ձեր ծափերին
ձեր գովասանքի խոսքին, որովհետև նա ձեր ոչ թե մենակ ձերն է, նա դարձավ ողջ շրջանին Ջավախքին եւ հայությանը հեղինակություն բերող ազնվորություններից մեկը։ Այսօր սատկացիները մեկ անգամ եւս բարձր ծափերի տակ կարող են ողջունել իրենց որդուն, որովհետեւ դա իր գործով ամեն ինչ ապացուցեց։ Եթե 15 տարի առաջ սատկացիները ոտքի կանգնեցին, հանուն մի բան իրականություն դարձնելու մի ազնվորության հեղինակությունը, որը ստեղծել էր ինքը անձամբ եւ այն դարձնել բոլորին, բոլորի սիրված մարդը, բոլորի կողմից հարգված մարդը եւ հանրապետության եւ հանրապետությունից դուրս հեղինակություն դարձող մի ազնվորության շատերի կասկածանքը արդեն այսօրի զորու է։ Այս բոլորի հեղինակը ես ոչ թե ուզում եմ որպես սատկացու ասել, նա արժանի ազնվորություն է, անկախ եմ բանից թե որ գյուղից է։ Նա սատկացի է, որովհետև սատկացին պարտավոր է առաջինը լինելու եւ առաջինի հեղինակությունը պահելու։ Եվ այսօր իմ խորին շնորհակալություն կասեի ես իմ հողին ու ջերին, որ ստեղծեց, եթե մեծ հայրենականի տարիներին 19-րդ տարում, 20 տարում, 20-րդ տարում հեղինակություններ այսօր մեր ազգի պատմության մեջ այդ հեղինակությունների շարքը լրացնող ազնվորությունը Հենզել Մակոյանն է։ Հարգելիներս, այսօր մենք կանգնած ենք քաղաքական ընտրության առաջ, տեղափոխվել ենք քաղաքական դաշտ եւ այսօրվա առիթը, մեր ուրախության առիթը մի բան է, որ մեր տան մեջ իր օջախի մեջ հույրը հրավեր մեր հարգարժան Հենզել Մակոյանը պետք է իրականան ողջ հանրապետության մեջ ընտրություններ, տեղական մարմինների ընտրություններ եւ այս իրականություն դարձնելու համար քաղաքական դաշտը այս մեծ բարտավորությունը, պատասխանատվությունը տեղափոխել է մեր հարգարժան ղեկավարի Հովանու ներքո եւ այն պետք է բոլորս մեկ մարդու նման բարձրացնենք նրա հեղինակությանը մեկ քայլ եւս եւ հանրապետությունում ապացուցենք, որ այն գյուղը, որտեղ ծնվել, մեծացել եւ բոլորին հայտնի Հենզել Մակոյանի գյուղն է, այս անգամ եւս ապացուցում է, որ դա իրականություն է, ճիշտ է եւ այդպես պետք է շարունակվի։ Խնդրում եմ նայեք, կա կազ, կա ջուր, կա ակումբ, կա հարսանյաց տուն, կա մանկապարտեզ, Դպրոցի վիճակը բավարար է։ Նորոգվել է ակումբի շենքը, առաջիկայում կան էլի շատ ու շատ աշխատանքներ եւ այս բոլորը այսօր մեզ համար նվիրող ստեղծող կուսակցության համար, մեր ղեկավարի համար, որը մեծ ջակուն քաղաքական գործիչ է, մենք պարտավոր ենք ամենը այս լավը պահել եւ առաջիկայում մեզ հետ տանել։ Առաջիկա ընտրությունների ժամանակ ես բոլորիդ կոչ եմ անում աշխատել 45-րդ կուսակցության թվի վրա, աշխատել մեր մաժորիտար կուսակցության ներկայացուցիչ Անդրանիկ Խաչատրյանի ազգանման համար, աշխատել առաջին անգամ շրջանային վարչության նախագահն ընտրվում է բացարձակ քվեարկությամբ մեր հարգարժան Գագիկ Ղարսլյանի օգտին քվեարկել։ Ես կարծում եմ, եթե հաղթողին հաղթանակ կոչը սատկացիները դուք էիք բարձրացրել դեռ 99 թվականին, ուրեմն նշանակում է հաղթողին հաղթանակը արժանի է, առաջ տևի հաղթանակ։ Ինչ անհրաժեշտ այսօր գյուղացուն, հզոր ու զարգացած գյուղատնտեսություն, ամուր գյուղ, հենց այսպիսին է կառավարող կուսակցության ծրագիրը, իսկ վրացական երազանք կոալիցիայի կողմից առաջադրված թեկնածուները նոր չէ, որ աշխատում են այս ոլորտում, նրանք երկար տարիներ աշխատել են բնակիչների բարօրության համար, պատվով են կատարել իրենց գործն ու առաջադրանքները եւ կարողացել են արժանանալ բնակիչների հարգանքին։ Խնդիրների մասին ես չեմ ուզում խոսել, համայնքը Աստված մի արասցե, եթե համայնքը հիմնախնդիր չունենա, քանի համայնքը կա, գործում է նա կենդանի օրգանիզմ է, պետք է որ հիմնախնդիր ունենա։ Այսօր Սատկայում ոչ մի հիմնախնդիր չի մնացել բացի ջրի հիմնախնդրից։ Ջրին համար սատկացիներ ջան, այս տարի 65,000 լարի բյուջեից է հատկացված։ Գյուղական ծրագրի առյուծի բաժինը 26,000 հատկացված է, հուսով ենք այս տարի Հենզել Կարապետովիչ վերջնականապես լուծում կստանա։ Մի երկու խոսքով ուզում եմ ներկայացնել մեր այսօրվա ղեկավարներին, որոնք հավակնում են ապագայում եւս լինելու ղեկավար։ Կուսակցական ցուցակը ղեկավարում է Սմբատ Գյուլեղյանը, մի բանիմաց, խոհեմ, շրջահայաց անձնավորություն, որը մարդկանց հետ չփվելուց խիղճը դե մեր ժողովուրդը հիմնականում կարիքավոր մարդիկ են գալիս շրջանի ղեկավարի մոտ։ Խիղճը այնքան է տանջում, որ մինչև
երեկո նա սերտից ագոց է զգում այդ մարդկան ցավով տարաբելուց։ Այսօր մեր արժանի տեխնատուն է մեր Գագիկ Ղարսյանը Կամգեբելի։ Ես նրան ճանաչում եւ ընկերություն եմ արել դերուսանողական տարիներից, այն ժամանակվանից նրա գործունյա լինելու ընդունակությունները դրսևորվում էին եւ նրա նպատակասլացությունն ու կոնկրետ գործի խոսքի եւ գործի անբաժան լինելը նրա կոնկրետ յուրահատուկ որակական հատկանիշն է։ Այնպես որ ես կոչ եմ անում միասին մեկ մարդու նման գնանք ընտրատարածք հունիսի 15-ին, ապացուցենք սատկացիներից համախմբվածությունը, ապացուցենք որ համարենք այսօր մենք կարիքը ունենք այդ համախմբվածության, որպեսզի ապագայում մենք կարողանանք մեր նորանոր ծրագրերը կյանքի կոչելու։ Հաջողություն եմ մաղթում բոլորիս առաջիկա ընտրություններում եւ հետագա աշխատանքներում։ Վերջին 2 տարվա ընթացքում կատարված աշխատանքներից անմասն չի մնացել նաև Սատխա գյուղը։ Հենզել Մկոյանի ջանքերով այս գյուղում մեծ թափով իրականացվել են տարբեր աշխատանքներ։ Անելիքներ էլ դեռ շատ կան, սակայն սատխացիները համոզված են, դրանք եւս կիրականացվեն, քանի որ կա պատգամավորի աջակցությունը։ Որտեւ դուք հիշում եք, որ ամեն ընտրության ժամանակ Սատխան եղել է վերջինը, Սատխան եղել է վերջի ընտրաշավի տեղը եւ այդ Սատխայի ձայնով էլ որոշվել է նաեւ ամբողջ շրջանի գներեն թող մյուսները պատմությունը, որտեղ Սատխան միշտ էլ տվել է 100% ձայն, ինչու համար, որտեղ մեր կողքին կանգնած է մեր եղբայրը, մեր գյուղի արժանի զավակը Հենզել Մկոյանը, դա նրանից է, որ մենք բոլորս միասին պետք է քվեարկենք այն կուսակցության օգտին, այն կառավարության օգտին, որի կողքին կանգնած է մեր պարոն Հենզել Մկոյանը։ Գիտեք ինչ, Այսօր իսկականից պատմական պահ է մեր ամբողջ շրջանի համար, որովհետև այսօրվա վիճակով մի բան կա, դա եղել է 15 տարի առաջ, այսօր էլ կլինի եւ հետագայում էլ կլինի։ Դա Հենզել Մկոյանի հիմնական կոչն է, հիմնական թեզն է, ես ժողովրդի հետ եմ, ժողովուրդը ինձ հետ է։ Եվ այսօր էլ Հենզել Մկոյանը կազմել է մի այնպիսի թիմ, որը պետք է լինի ժողովրդի հետ, ոչ թե առանձին զատված մեկը մյուսից, այլ պետք է մտածի ժողովրդի մասին, իր սեփական հայրենիքի մասին, սեփական ջավախքի մասին։ Գիտեք ինչ, մենք ընտրեցինք մի այնպիսի մարդու խորհրդարանի անդամ, որը իր գիտական եւ աշխատանքային գործունեությունով կապ ստեղծեց կառավարության եւ հասարակ ժողովրդի միջեւ։ Դա գիտեք ինչ մեծ հաջողություն է։ Դուք չպատկերացնեք թե այնտեղի աշխատանքները եւ այստեղ աշխատանքները տարբեր են։ Ոչ, Հենզել Մկոյանը, եթե հիշում եք 1995 թվականին մեր շրջանի բյուջեն կազմում է 600,000 լարի։ Իսկ այսօրվա վիճակում այդ թիվը ոչ թե բազմապատկել, այլ 10 տվա պատկվել է, այսինքն կազմել է 6 միլիոն լարի։ Դա գիտեք ինչ, դա մեծ թիվ է։ Տեսեք ձեր առաջ կանգնած է այս փսիխոյակապ շենք, կանգնած է նաև Էմնյուս շենքը, կանգնած է ջրագիծը, կանգնած են ճանապարհները։ Գիտեք ինչ, այսօրվա վիճակով նորից մեր գյուղից իհարկե ընկեր Մկոյանի խորհրդով իր առաջարկությամբ մեր գյուղից առաջ են քաշվել 2 երիտասարդ գործունյա մարդիկ։ Անդրանիկ Խաչատրյանը 4 տարի աշխատել է շրջանային ժողովում որպես ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի նախագահ։ Գիտեք ինչքան դժվար աշխատանք է ֆինանսա-բյուջետային հանձնաժողովը, որը ղեկավարում է ամբողջ շրջանի բյուջեն։ Նա ինքն իրեն արդարացրել է այդ աշխատանքով։ Եվ ես խորհուրդ կտայի, որպեսզի կողքի գցեն բոլոր այն էմոցիալ երևույթները, որ կա առանձին մարդկանց, առանձին ընկերների, առանձին շրջապատի մեջ, բոլորը միաձայն ձայները տակ մեր Անդրանիկի օգտին։ Նա արժանի զավակ է։ Մեր հաջորդ թեկնածուն երիտասարդ աշխատանքի մեծ փորձ ունեցող Հովհաննես Մնդլյանն է։ Գիտեք, նրանց մասին, իրանց կրթության, աշխատանքային գործունեության մասին խոսել ավելի լուրջ է, որտեղ բոլորը գիտեք եւ բոլորը ճանաչում եք։ Իսկ մյուս հարցը, որը ամենակարևորն է այսօրվա վիճակով, Վրաստանի պատմության ընթացքում առաջի դեպքն է, որ շրջանի ղեկավարը Գանգեբելին դառնում է ընտրովի։ Այսօր մենք ընտրելու ենք շրջանի Գանգեբելուն, որը հանդես է գալիս 41 համարի տակ, նա ընկեր Ղարսյանը ունի իր հավատարիմ անձը, մենք պետք է բոլորս միաձայն քվեարկենք 41 համարի տակ հանդես եկող Գագիկ Ղարսյանին, Անդրանիկ Խաչատրյանին եւ
Հովանես Մնդելյանին, որը կատում է ցուցակով է, երկրորդ համարի միջանոց հերանեկարները շատ կան, երկրորդ համարի տակ կննվող ազնվորությունը միշտ էլ առաջ գնացող ազնվորություն է։ Խնդրում եմ բոլորից ամսի 15-ին բոլորը տկակ ընտրության չզրանակ 2 րոպե ընդամենը նշեք 41 համարը մեր բոլոր երիտասարդներին եւ ձեր քվեն գտակ ոչ թե Անդրանիկին, Հովանեսին եւ մյուսներին, այլ գտակ ինձ մգոնի, որտեղ այդ երկու ընկերները իրար տեխնատուներ են։ Շնորհակալություն բոլորին։ Գյուղում հարյուրավոր մարդիկ էին հավաքվել դիմավորելու վրացական երազանք կոալիցիայի կողմից առաջադրված տեխնատուներին, որոնց թվում են իրենց համագյուղացիները։ Երկուսն էլ հարգված եւ մարդկային բարձր արժանինքներով օժտված անձինք են, թե Հովանես Մնդելյանը եւ թե Անդրանիկ Խաչատրյանը։ Սատխագյուղում հասցրել է հարգանքի արժանանալ նաեւ Գամգեբելու տեխնատու Գագիկ Կարսլյանը։ Համոզված եմ, որ Վրաստանի խորհրդարանում քիչ չեն լավագույն պատգամավորները, բայց իր հողին, իր ջրին, իր հայրենիքին այնքան կապված, իր ժողովրդի հոգսերով այնքան տարված անձնավորություն շատ քչերը կլնեն այնտեղ, որտեղ խորհրդարանը մի այնպիսի մարմին է, որտեղ կարծես թե անձնավորությունը անցնում է պետական օրենսդիր գործունեության եւ քիչ է զբաղվում անվայրով, որտեղից նա սերում է, սակայն Էնզել Մկոյանի ամբողջ գործունեությունը գալիս է կոնկրետ ապացույց որպես այն լավագույն մեծագործությունների ինչ որ կատարվում է մեր շրջանում, ոչ միայն Սատխայում եւ գուցե համայն Ջավախքում, որտեղ Ջավախքը այսօր գազիֆիկացվել է, Ջավախքի ամբողջ տարածք, ախալքալակը, որը կրկնակի անգամ ավել բնակչություն ունի, էլի մեր տղաների, էլի իրենց միջոցներով, սա եւս հպարտանալու առիթ է մեզ համար։ Այդ կուսակցությունն է, որ վերջին 2 տարում կատարեց այն բոլորը, ինչ որ ծրագրել էր, այն բոլորը, ինչ որ խոստացել էր, չի խաբել այդ կուսակցությունը, հավատացեք, ներդրումները նույնիսկ եթե 1 միլիոն է խոստացել, 2-ն է արել, եթե մի աշխատավարձ 10 լար է խոստացել, 20-ն է արել, եթե 50 լար է թոշակը բարձրացրել, կբարձրացնի էլի եւ սոցիալական փաթեթում ուսուցիչների աշխատավարձը, թոշակառուների պոլիսները, տարբեր բնակավարերում հսկայական ներդրումները գալիս են ապացուցելու, որ այդ կուսակցությունը եւ կառավարությունը մեզ հարմար է։ Հիմա ամեն մի ընտրող առանձին քվեաթերթիկով պիտի ձայն տա այդ ցուցակում եղած տեխնատուներին բնականաբար 41-րդ կուսակցության տեխնատու Գագիկ Կարսլյանը, բնականաբար, Սատխայում այլ վարիանտներ չկան եւ չեն էլ կարող լինել, որտեւ Գագիկը, տղաներն ասացին, ես այդ հարցում այնքան լոյալ եմ եւ այնքան ուղղակի, որ իմ ընկերներն են կանգնած առաջի շարքերում, ես երբեք չեմ կարող ստել, պատրաստ քաղաքական գործիչ է, թողնենք աշխատի, զարգանա, ով իմանա գուցե 10 տարի հետո մենք նրան տեսնենք բոլորովին այլ մակարդակներում, ազնվորություն, որ ունի ընդիր կրթություն, գյուղատնտեսական, ազնվորություն, որ ունի հիանալի փորձ, ազնվորություն, որ ունի համեստություն, ազնվորություն, որը ուղեղ ունի եւ ազնվորություն, որը կատարյալ գիտի Վրաստանի պետական լեզուն, վրացերենը, ամեն ինչ կա, որպես նա եւ իր ասածը տեղացնի, եւ իր գործը կատարի, եւ դառնա այնպիսի ղեկավար, իհարկե թերություն էլ կունենա։ Իդեալական մարդիկ չկան, բայց նա կարողանա այդ 1-2 այդ փոքրիկ բաներ, եթե խանգարում են վերացնի, ու դառնա Վրաստանի լավագույն Գամգեբելիներից մեկը։ Ահա ինչու համար պիտի վստահել նրան, ինչու պիտի ձայն տալ, եւ ինչու պիտի ընտրել եւ նրան եւ կուսակցական ցուցակի առաջին համարում եւ ամբողջ կուսակցական ցուցակի տղաներին, որի առաջին համարը մեր Սագրեբուլոյի նախագահ Սմբատ Գյուրեգյանն է։ Երկու երիտասարդներ, որոնք թեւ-թեւի տված պիտի կառուցեն մեր շրջանի վաղվա օրը, ու մենք կանգնած պիտի լինենք, եւ այդտեղ կլինի եւ Մնդելյանը, եւ Խաչատրյանը, եւ ամեն ոք, ովքեր պայքարում է Վրաստանում հայ ժողովրդի հեղինակության համար։ Շնորհակալություն։ Բազում աշխատանքներ են կատարվել մեր շրջանում, սակայն բնակիչները հավատացած են, որ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունից հետո ավելի շատ բան կփոխվի։
այն տեխնացուները, ովքեր կարժանանան ժողովրդի քվեին, իրենց հուսախաբ չեն անի։ Յուրաքանչյուր ղեկավարի պարտքն է կանգնել իր ժողովրդի կողքին, հարգվել եւ ձեռք բերել նրանց վստահությունը, աշխատել հանուն նրանց բարօրության։ Հենզել Մուկայանի խոսքը մեծ արժեք ունի ոչ միայն իր համագյուղացիների, այլ նաեւ ողջ շրջանի բնակիչների համար, քանի որ 15 տարի անընդմեջ նա ջանք ու երանք չի խնայել իր ժողովրդին օգնելու գործում։ Մենք սերտանց կայնացենք ամսո 15-ին բոլորս միավոր կերպով ծայնել ես տալու 41 համարին։ Անտրանիկ Խաչատրյանի մասին կարելի ասել, որ բոլորովին ինքը հարկված աղա է, շատ կսերնինք գերակետ հարկված եւ լավ ազնվորության տեր մարդ է։ Իսկ ինչ կվերաբերի Գագուշին, Գագուշը մեկ տարի աշխատել է կանգեբելին, ներկայիս տեխնազությունը թերել է ինքը մենք բոլորս մեր քևեն գուտանք այդտեղին եւ կառավարությանը։ Ընդամենը 2 օր է մնացել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, իսկ մտածելու անհրաժեշտություն չկա, քանի որ ժողովուրդը մտովի կատարել է իր ընտրությունը։